արևմտյան կառույցները սատարում են այս հակաժողովրդավարական իշխանություններին, այս ռեժիմին, եւ նիկոլիզմի ռեժիմը կանաչ լույս ունի լռեցնելու ժողովրդավարական ու ազգային գործիչներին, լինեն նրանք մեդիա գործիչ, քաղաքական գործիչ, հանրային գործիչ, եւ ես տես մեծ ակնկալիք չունեմ ոչ Եվրոպայի խորհրդից, ոչ էլ արևմտյան որևէ կառույցից, որովհետեւ իմ համար քաղաքական առումով նրանք մեռած են, բայց դեռ թաղած չեն։ Որովհետեւ եթե Հայաստանի Հանրապետությունում, օրինակ, Արմեն Աշոտյանը ինչի համար ա նստել, որևէ մեկը կարող է ասել, Նարեկ Սամսոնյանը Ջենիֆեր Լոպեսի հոմանիշ օգտագործելու համար ինչու համար ա նստել։ Չգիտեմ, էլի, հասկանում եք, սա տասնյակ 4-ը սրբազան ա կալանավորված։ Ինչ են արել։ Ազգային բարերար ա տնային կալանքի մեջ մինչև մի քանի ամիս։ Որտես բազմաթիվ գործիչներ, լռություն։